Եթե դուք սկսեք հրաժարվել ամեն ինչից, միտե ամեն տեղ հարված, հիմա մենք բոլոր տեղերն ենք հարվածներ ստանում, պետք է դուրս գանք բոլոր տեղերից։ ՄԱԿ-ից, ՀՀԿ-ից, բոլոր տեղերից պետք է դուրս գանք եւ, չգիտեմ, այլ բոլորակ մեզ համար փնտրենք։ Այդպես չի։ Ուրեմն առաջինը ինչ վերաբերում է այդ Աստանայի քննությունների հետ, որը կապված է այդ բարձրացած հարցերի հետ, մենք ամեն մի այդպիսի հարված պիտի վերացնենք մեր հաղթանակի։ Միացյալ Նահանգներում ազգային անվտանգության ուրեմն համակարգում աշխատող մարդը, որ մտնում է այնտեղ, ինչ է նշանակում ազգային անվտանգության համակարգ։ Այն ինչ որ մեզ մոտ ղեկավարում էր Արթուր Բաղդասյան, այսինքն երկրի կարծես թե գործունեության պլանավորող համակարգը։ Նա գիտի մեկ բան, կարգը այսպիսին է. Ինչ կատարվում է աշխարհում, բխում է Միացյալ Նահանգների շահերից։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Ինչ էլ կատարվեց, նույնիսկ Միացյալ Նահանգների դեմ միտեղ հսկայական ցույց եղավ, նա պետք է կարողանա այդ ցույցը վերացի ի օգուտ Միացյալ Նահանգների։ Հիմա մենք էլ պետք է սովորենք աշխարհում տենց գործել։ Այդ սովորելը շատ տարարական բան է։ Հերիք է, որ մարդիկ իրոք լինեն երկրի նվիրյալը, մենք ունենք շատ ճկուն ուղեղներ, նույնիսկ եթե մի քիչ էլ ուսումը պակաս է, խնդիրը կլուծեն, չնայած ուսումով էլ շատ մարդիկ ունենք։ Մենք ունենք հայություն, որը հսկայական ուժ է։ Մենք պետք է ամբողջականացնենք այդ հայությունը։ Ասում եմ, եղավ մի հատ քեսաբը, եւ չնայած այստեղ բարձրացավ մեծագույն աղմուկ, խանգարեցինք մենք հայերս, որ ուրեմն սպասարկում ենք այս կամ այն տերության շահերը, ասեցինք մոռանանք քեսաբը, չխոսենք քեսաբից եւ այլը, բայց անգամ այդ հոնի վրա, որը անթույլատրել էր մեզ համար, այն ինչ որ դրսևորեց հայությունը, զարմանալի մի բան էր։ Հարյուրավոր քաղաքներ ավերվել են եւ գյուղեր Սիրիայում, ոչ մեկը այդպիսի աղմուկ չի առաջացրել, ինչպես քեսաբը, համաշխարհային աղմուկ։ Հայությունը ինքը տեսավ, ինքը իրեն ցույց տվեց եւ մարդկությանը, ինքը ինչպիսի ուժ է, ինչպիսի մեծ ազդեցություն աշխարհի տարբեր կետերում։ Հիմա մենք պետք է կարողանանք այդ ուժը ամբողջականացնել եւ այդ ուժով գործենք։ Այդ դեպքում Եվրասիական միությունը կլինի ոչ թե այն, ինչ որ պլանավորել է Նազարբայևը, ոչ թե այն, ինչ որ պլանավորել է Բրիտանիան, եւ ոչ այն, ինչ որ պլանավորել է Պուտինը, այն ինչ որ մեր ժողովուրդը կստեղծի մյուս ժողովուրդների հետ համագործակցելով։ Ժողովուրդները հիմա դուրս են, գնում է այդ համաշխարհային կառավարման կենտրոնների ճամարտակություն, բոլոր հարցերում, այդտեղ նաև այդտեղ Եվրասիական միությունում։ Մենք պետք է դա թույլ չտանք, դա պետք է լինի ժողովուրդների միասնություն ուղղված նոր աշխարհի ստեղծմանը։ Պան Մանչյան, մինդիտարկում էլ արեցիք, որ Պուտինը, չգիտեք, տեղյակ էր նամակից, թե ոչ, ամենայն հավանականությամբ, կարծես այդպես ասեցիք, տեղյակ է եղել։ Եթե այո, ապա ի՞նչն է պատճառը, որ Հայաստանն այսպես անշահ ընտրորեն ծառայում է Ռուսաստանի, նույնիսկ անուն ռուսական պրոյեկտների հրաժարվում է Եվրոպայից, իսկ Ռուսաստանը չի աջակցում։ Նախ վրաջ, Հայաստանը չի ծառայում ոչ մեկին։ Հայաստանը պետք չի, ուրեմն Հայաստանը միշտ ծառայություններ մատուցել է ժողովուրդներին աշխարհի։ Իր պատմության հետ մեր ընթացքում հազարավոր այդպիսի ծառայություններ, բայց այն ժողովուրդներին, որոնք աշխարհում հաստատում են լուսավորը։ Իսկ այն, ինչ վերաբերում է կառավարիչներին, ուրեմն Հայաստանը չի մատուցում ծառայություն։ Ձեր կառավարիչը, ասեցի, գործիքի, գործիքի, գործիք է։ Եվ այդպիսին է ամբողջ քաղաքական դասը Հայաստանի, որովհետև այդպեսի աշխարհում ենք որոշել ապրել։ Հիմա առաջատար մարտիկները, երբ որ առաջի գիծ են հրճակել, տարական մի բան են ասում։ Ասում է, ով մեռած չի, վերկացեք, կռվի են գնում։ Կռվի բոլոր ոլորտներում։ Կռվի եւ պետականության Հայաստանի ոլորտում, կռվի եւ դպրոցական ոլորտում, բոլոր ոլորտներում, բայց այդ թվում նաեւ ռազմիդաշտում եւ այդ թվում նաեւ արտաքին քաղաքականությունում։ Եթե այսպես կանգնեց առաջի գիծը, ով կարող է, ով վհատված չի, ով վաճառված չի եւ այլ եւ այլը, բոլորը ուշքի են գալու, որովհետեւ բոլորը հայ մարդ են, այդ ուշքի գալու որակը իրենց մեջ կրում են։ Հիմա ուղղակի խափված են, հիմարացած եւ անում են այն, ինչ որ անում են։